Թեկավար բանասերը, չգիտի ինչ բանասերը, օտար են. Անսովոր է կյանքը, չգիտենք ինչ ցարկտեն գայգե բանը բարետես, համտես կանենք պտուղներն ապագայի, անսովոր կլինի էն ինչ կնստի գային սուտը, շատերի էությունը, միանման դատարկությունն անսովորը, խորդը, ճշմարի տուղին ամոթը, մորացվելու դարել օտար շատերին բարյականը. Նացելա ներսում պատերի, կչերի մեջ ախոսում պայքարը, ոգուտ կարատա իր անց նետաց քարը, երևի լուսը վերևի, տալիսա գույնը տերևի, անում բաշխումը դերերի, տալիս երկրին դատարկ տերերի, օտար են, բանականություն առողջ, հետահրում երևույթը վատարող, մարդիկ կլամբելու դարել են զոմբի, ու լսում են պայթյունները, բոմբի, շատերն ուզում են ապրեն կյանքը լավ, բայց ծրագրավորված են որպես հավ, աշխարհ, վաղուց տարել է քաոս, օպտիմալ որոշմանը կանչում ենք սոս, մառախուղի մեջ դառնում փարոս, ու տեսնում ցեղերին բարբարոս, օտար են, դրսից է կողը, ներսից կանչողը, ու մեզ տանջողը, օտար են, վերից խոսողը, տակիս լսողը, ու ակասողը, օտար են, դրսից է կողը, ներսից կանչողը, ու մեզ տանջողը, օտար են, վերից խոսողը, տակիս լսողը, ու ակասողը. Ուժը մեր մեջա, ուժը մեր ձեռնա, պայքարը դեմնա, հաղթանակը բեմնա, քայլեր մտածված, ձիկ կապած, եղանակ անպամած, վաղը լուսաբաց, հարբած ուղեղով, պետ չի մտածող, լացող կամ էլ հավեսով ուրացող, օտար են, անգետ գեղցիներ, օտար են, բարադի բարդիներ, օտար են, կեղտոտ պարտիներ, օտար են, թուրքամոր մուղամչիներ, օտար են, քծող քսնողներ, օտար են, դրանց տեղտաբողներ, օտար են. Բայց խոսքերն իմ ես արդար են, ղեկավար բանասերը, չգիտի ինչ բանասերը.